Նորի եթերում հայ պերսոնան է, ծանոթանանք այսօրվա իմ հյուրի հետ։ Այսօրվա իմ հյուրը թատերական աշխարից է, խաղում է թատրոնում, ֆիլմերում, բայց ոչ իրական կյանքում։ Այս դերասանի հետ մի քանի րոպե շփումից հետո այնպիսի զգացողություն է ձևավորվում, թվում է երկար ժամանակ ճանաչել ես իրեն։ Իր մասին շատ խոսել չի սիրում, նույնը չեմ կարող ասել այս դերասանի շրջապատող ու ճանաչող մարդկանց մասին։ Բոլորն ինձ նույն բանն ասացին. Պարոն Հակոբյանը լավ դերասանի, լավ քաղաքացու, լավ մարդու կատարյալ օրինակ է։ Իմ հյուրը կյանք ու կռիվ ֆիլմի հայտնի պապիկն է։ Դավիթ Հակոբյան, հայ բեմադրիչ, դերասան, ծնվել է 1957 թվականին Սևան քաղաքում։ 1959 թվականին տեղափոխվել է Երևան։ 1975-ից 1980 թվականներին սովորել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի թատերական ֆակուլտետի ռեժիսուրայի բաժնում։ 1980-ից 1989 թվականներին Հենդրիկ Մարյանի անվան թատրոն-ստուդիայի, 1990 թվականից Անիվների վերաթատրոն-ստուդիայի, 1992 թվականից Երևանի համազգային թատրոնի դերասան և ռեժիսոր։ 1980-ից 1989 թվականներին եղել է Հենդրիկ Մալյանի անվան թատրոն-ստուդիայի, 1990 թվականից Անիվների վերաթատրոն-ստուդիայի, 1992 թվականից Երևանի համազգային թատրոնի դերասան և ռեժիսոր, 1992-ից 94 թվականներին եղել է Երանգյունի թատրոն-ստուդիայի հիմնադիր ղեկավարը, 2002 թվականին հրավիրվել է Թահրանի միջազգային փառատոն որպես պատվավոր հյուր, 2003 թվականից Բեյրութի Գասպար Իփեկյան և Արեք թատերախմբերի գեղարվեստական ղեկավար ն եղել 2006 թվականից Երևանի պետական կամերային թատրոնի տնօրեն։ 1988 թվականից դասախոսում է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում։ Էջմիածնի Գևորգյան ճեմարանի պրոֆեսոր է։ Դավիթ Հակոբյանը թատրոնում կերտել է 80-ից ավելի դերեր տարբեր ներկայացումներում։ Նկարահանվել է մի շարք գեղարվեստական ֆիլմերում, սերիալներում, հեռուստատեսային ֆիլմերում։ 3 անգամ արժանացել է արտավաստ մրցանակի որպես լավագույն դերասան։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ է։ Դավիթ Հակոբյանի հետ իմ զրույցն անչափ հետաքրքիր է, բայց որպեսի համուսվեք դրանում, առաջարկում եմ շարունակեք դիտել հաղորդման շարունակությունը։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Բարև։ Շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Շուշան տատի ավետարանի մասին գրեցիք։ Ուֆ, ես ինչեր եք պրպտել։ Ցավոք սրտի դեռ չեմ։ Դեռ չեմ գրել, բայց կարծում եմ շուտով երևի ժամանակ կունենամ գրելու, շատ եմ զբաղված, բայց այն ինչ որ կատարվում է մեր երկրում հիմա, այս ընդհանրապես աշխարհում բոլորիս երևի կտանի գլոբալ պարապության, թատրոնները այս ռիթմով չեն կարող աշխատել, օրենքներ են փոխվել, նկարահանումներ հաստատ այս հաճախականությամբ չեն լինի, և երևի գրեմ, որովհետև դա ինձ համար հոգու պարտք, եթե կարելի այդպես ասել, ես ինձ չեմ ների, եթե չգրեմ, որովհետև ինքը շատ հետաքրքիր բան է, տեսակ բան իմ կյանքում շատ քիչ է եղել, որ այդ հիշողությունը ինձ շատ է տանջում, այսպես ասեմ, տատս անգրագետ էր, հարցրեցի մի օր տատ, ինչու անգրագետ մնացիր, ինչու դպրոց չգնացիր, ասես Պալա ջան, փախը փախնորեն գավ, այդ ջարդերը կոտորածները 1918 թվի էլ ժամանակ չեղավ դպրոց գնալու, մնացինք ես մեծ աղջիկներ ինք տան, օգնող մորը, երեխաները շատ բան, հայրը քահանա էր, շատ գրագետ մարդ էր Տեր Արամը, շատ, ես նույնիսկ հասցրել եմ տեսնել հորը, շատ տարիքով էր, ես շատ փոքր եմ, աղոտ հիշում եմ այդպես Արամ պապին, և ասում էր, այ պենքին տա, ուրիշ բան չի դեմ Պալա, բայց անգիր գիտեր ավետարանը, անգիր, այսինքն անգիր որն ինքը չէր կարդացել, բայց նա խորը հավատացյալ մարդ էր ինքը, և հոր ազդեցությունը, հոր պատմությունները, եկեղեցի հաճախելը, և այլն, և այլն, և այլն, ինքը ամեն ինչ գիտեր ավետարանից, և մի հետաքրքիր բան է կապված դրա հետ, ես մանկապարտեզ չեմ գնացել, տատիս պապիս մոտ եմ մնացել, ու ասում փառք որ այդպես է եղել, ճիշտ է իմ բնավորությունը, որ ազդել է դա, ես շատ մենակյաց եմ դարձել, որովհետև փոքր տարիքից ես երեխաների շրջապատ բան ունեց, ուրիշ օտար երեխաների, շփել եմ միայն եղբայրների հետ, մեր բակի երեխաների հետ, ուրիշ
համարը ոչ մեկի, եւ այդպես մենակյաց եմ դարել, բայց շատ ուրախ եմ, ու տատս ինձ անդադար ինչ որ պատմություններ էր պատմում, անդադար ինչ որ պատմություններ էր պատմում, եւ երբ որ դպրոց գնացի առաջին դասարան, դասատուն հարցրեց, ով կարող է հեքիաթ պատմել երեխաներին, հանկարծ հարցրեց այդպես, ես համարձակորեն ասի, ես, ու գնացի ու պատմեցի ինչ որ հեքիաթ, հիմա չեմ հիշում ինչ են պատմել, ճիշտն ասած, բայց ես տեսա, որ այդ խեղճ աղջիկը, այդ դասատուն սկսեց կարմրել, զայրացավ, նույնիսկ ձայնդ կտրիր, լռիր, այլևս չշարունակես, չհամարձակվես, բան, նույնիսկ ծնող կանչեցին. Ինչ արեցի, ես չեմ հասկանում, ինչ վատ բան եմ արել, մայրս եկավ դպրոց, հետո եկավ հետ, բանից պարզվում է, ես աստվածաշնչից ինչ-որ առակ եմ պատմել, որը այն ժամանակ 65 թիվ, 64 թիվ, բան էր, անասելի բան էր, էլի, արգելված էր բան, հետո տարիներ հետո հասկացա, որ ինքն էլ տատիս հետ վիճեց, ինչ ես ամեն ինչ պատմում ես երեխոն, Բանեսյան, դարձավ մի խարմաղալ, ու ես այդպես ծանոթացա աստվածաշնչի հետ, ու տատս պատմում էր իր մեկնաբանությամբ, իր բառերով, իր բարբառով, ավելացումներով, պատկերային նկարագիրներով, շատ հետաքրքիր բաներ, եթե ես կարողանամ կենտրոնանալ եւ դա իմի բերել, այո, ավետարան ըստ Շուշան տատի, շատ լավ բան կստացվի, շատ լավ բան կստացվի, կարծում եմ, շատ օգտակար բան։ Պարոն Հակոբյան, սիրում եիք զինվորականի մասնագիտությունը, բայց ընտրեցիք դերասանինը, ինչու՞։ Ողորմածուքի եղբայրս էին պատճառ դարձել, որ դառնամ դերասան, չգիտեմ ինչ է նկատել իմ մեջ, մի օր ձեռքից բռնեց, դպրոց էր բացվել Երևանում, դպրոցականների գեղարվեստական դասերակության տուն, այդպես էր կոչվում, Մայակովսկու դպրոցի 4-րդ հարկում մի առանձնացված տեղ կար, այնտեղ շատ հրաշք արվեստագետներ էին հավաքված, այնտեղ նկարչություն էին սովորեցնում, կինոօպերատորություն, դերասանի վարպետություն, ռեժիսուրա, Գրիգոր Մկրտչյաններ այնտեղ ինձ ռեժիսուրա դասավանդում, Տիգրան Մխիթարյանը դերասանի վարպետություն, Լևոն Թուխիկյան, Անելկա Գրիգորյան, Լևոն Աթոյան օպերատոր, նկարիչ Էդուարդ Խարազյան, հրաշք մարդիկ, չգիտեմ, մի բան էր, շատ օրիգինալ, շատ յուրահատուկ տարածք էր, ինձ հետ միասին Արտավազ Բայաթյաններ սովորում ենտեղ, նկարիչ Հասմիկա, հնաշք բան էր դա, հետո փակվեց իհարկե դպրոցը, ու այդպես մահանա դարձավ, ես էլ խորացա, ծանոթացա թատրոնի հետ, 5-րդ դասարանից արդեն թատրոնում էի, անդադար շփվում էի, եւ այլն, եւ այլ, բայց առաջին տարին չընդունվեց ինստիտուտ, ես պատրաստ չէի, իրոք ես պատրաստ չէի, Վարդան Աճեմյանն էր վերցնում քննությունները, նախագահը ինքներ, ես չընդունվեցի, մանավանդ որ ուզում էի ռեժիսուրայի բաժին ընդունվել, այդ տարի չկար, ամեն տարի չէր բացվում այդ բաժինը, հաջորդ տարի ընդունվեցի ու Փարք Աստծո ընդունվեցի մի մեծատառով մարդ, Համլետը որ ասում էր, մարդ էր Հորացիո իր ամեն բանով, այդ տեսակ մարդու մոտ Մարատ Մարինոսյանի ուսանող դարձա, բայց առաջին կուրսի կեսից հասկացա, որ իզուր եմ եկել, ոչինչ չի ստացվում, բան չեմ կարողանում անել, կոմպլեքսավորվել եմ, ոչինչ չեմ կարողանում անել, հանկարծ հասկացա, որ սխալ տեղ եմ եկել, այդպես մտածեցի, ու չգիտեմ Մարատ Մարինոսյանը ոնց կարողացավ ինձ, ինչ արեց, ինչ կպավ, ինչ միացրեց, անջատեց, չգիտեմ ինչ արեց, մի օր մի բան արեց, այդպես ինձ զայրացած բեմ ուղարկեց, ես լարված մտա բեմ, ու հանձնարարություն տվեց, ու կուրսի երեխեքին միացրեց այդ հանձնարարությանը, ու ես զգացի, որ բոլորը հաճույքով ինձ են նայում, ծիծաղում են, ուրախանում են, ծափ են տալիս, բրավո են գոռում, հետո հանկարծ հիշեցի, որ հիմա հիշեցի, որ այդ օրվանից ես արդեն ազատոր չունեմ թատրոններում, իմ մասնագիտության մեջ, համարյա ազատոր չեմ ունեցել։ Դավիթ Հակոբյանի մասին բավականին երկար կարելի է խոսել, մարդը բեղուն, ստեղծագործական կյանքով է ապրում այսօր,
դերասանական արվեստով զբաղվում, ռեժիսորական արվեստով, թատերական մանկավարժությամբ, ֆիլմերում նկարահանվում։ Եվ այսուհանդերձ հասարակությունը նրան առավելապես ճանաչում է որպես սիրված դերասանի։ Եթե փորձենք մեկ նախադասությամբ ձևակերպել նրա դերասանական արվեստը, ապա կարող ենք ասել հոգեբանական ռեալիզմի հետևորդ է Դավիթ Հակոբյանը։ Սակայն սա շատ ընդհանրական կարող է իբրև ձևակերպում համարվել և այդպես կարելի է բնութագրել նաև շատ այլ դերասանների։ Մեծ է ռուսական դերասանական արվեստի ազդեցությունը նրա խաղում և ոչ միայն։ Ինչու ռուսական արվեստի, որովհետև հատկապես գրադարանում ռուսական թատրոնի ռուս դերասանների, ռեժիսորների Վախտանգ Ստանիսլավսկին նրանց վերաբերող բավականին լուրջ գրականություն ունի։ Եվ այդ ամենը նաև երևում է նրա արվեստում։ Արվեստ, որտեղ հստակ են հոգեբանական դրդապատճառները գործող անձի։ Նա բեմ է բերում մի ամբողջ կյանք, կենսագրություն, դա երևում է նրա ընտրած հագուստի, գրիմի, կեցվածքի մեջ, պլաստիկայի։ Ինքը զրոյից է սարքել իր անուն ազգանունը և դժվար է հետ եղել ես ասպարեզում։ Եվ ինքը ծնվել է այն ժամանակ, որտեղ որ արդեն այնքան ճանաչված մարդիկ կային ու այնքան ճանաչված մարդկանց երեխեք կային, որոնք ուղակի պարզապես մտնեին, ասեն ես էսինչ, էսինչանի տղան եմ, արդեն իրանց համար ամեն ինչ բացում էր։ Ինքը մենակ է ես ասպարեզում, ինքը ոչինչ չի ունեցել, ոչ ոք չի ունեցել իր կրտնաջան աշխատանքի արդյունքում ու իր ամոթ ստացվել է բրենդ ստեղծել։ Ինքը այսօր բրենդ է, ինչքան էլ Ամպա Գորգորային բերանից հնչում, բայց ինքը այսօր թատերական ասպարեզում բրենդ է։ Պարոն Հակոբյան, մի անգամ ասել եք, որ ձեր կյանքում ձեզ ոչինչ հեշտ չի դրվել։ Ավելի շատ հանդիպել եք մարդկային խոչընդոտների, թե տեխնիկական, մեխանիկական խոչընդոտների։ Չգիտեմ, մեր սերունդը այ հանկարծ նոր հիմա մտածեցի, որ այս սերունդը, մեր սերունդը այնպիսի դարաշրջան ապրեց, որ այնը պիտի կայանանք, երկրաշարժ եղավ, պատերազմ սկսվեց, Ղարաբաղյան շարժում, վերացավ ամեն ինչ, պետություն քայքայվեց, նոր պետություն ստեղծվեց, ամեն ինչ դժվար էր, շատ դժվար էր ամեն ինչ, ճիշտ է, արդեն հասցրել էինք որոշակի անուն ձեռք բերել, ճանաչում գտնել եւ այլն, բայց այսպես ոնց են տանակով կարակը կտրում, այդպես ամեն ինչ կտրվեց ու մի հսկայական վիհ առաջացավ մեր կյանքում, հետո թատրոններ հիմնադրել, մասնակցեցի տարբեր թատրոնների հիմնադրումների, սոցիալական վիճակը շատ վատ, անդադար վատ էր, նոր սկսեցինք մի քիչ մարդավայել ապրել, նորից վատ է, հիմա արդեն իմ զավակների ճակատագիրն է դա, ու հանկարծ մտածում եմ, որ նույնը եղել է հորս ճակատագիրը, նույնը եղել է պապիս ճակատագիրը, անդադար բարդ է եղել, ու հանկարծ հասկանում եմ, որ վերջին 100 տարուց ավել, 200 տարի լավ ամենակարճիշողությունը այսպես բերենք, նայում եմ պատմությունը, ու մեր երկիրը խաղաղ չի ապրել, գոնե 40 տարի, հա, չի ապրել խաղաղ, միշտ ինչ-որ արհավիրք է եղել, միշտ, թվում էր, թե Սովետ միության ժամանակ ինչ-որ խաղաղություն, ինչ խաղաղություն, Սովից հետո մինչև սկսվել են Ստալինյան ռեպրեսիաները, որի զոհ է գնացել հենց իմ ընտանիքը, մենք դարձել ենք թափառական մեր հայրենիքում, դրանից առաջ նրանք պապերը մուշից են գաղթել, հետո չգիտեմ, հետո Դիադին են եկել, հետո Հայաստանում են տեղավորվել մի կերպես Արևելյան Հայաստանում, հետո պատերազմը, հայրենական պատերազմից հայրս կիսամեռ վերադարձել է, Փարքասու ողջ մնաց և ծնվեցինք մենք, նորից վատ էր, վատ, թվում էր, թե խաղաղ է, բայց խաղաղ չէր վերջին հաշվով, ու նորից այդ 40 տարի ինչ լրացավ էլի, նորից սկսվեց ամեն ինչ, ես չգիտեմ հետո ինչ է լինելու, ճիշտն ասած, բայց առատես չեմ ու վախենում եմ նույնիսկ ենթադրություններ անել, բայց ասում են պատմությունը կրկնվելու սովորություն ունի, ես ինչ իմանամ, եհ մենք ենք մեղավոր նաև ինչ-որ հարցում։ Ասել եք, որ
հեռացիր այնտեղից, որտեղ քեզ գնահատված չես զգում, որտեղ արժեքդ չես զգում։ Այո։ Դուք 4 անգամ հեռացել եք թատրոնից, ինչ որ ժամանակ թատերական ինստիտուտից, անգամ հայրենիքից։ Այո։ Կարող ենք ենթադրել, որ այդ չգնահատված լինելու զգացողությունն եք ապրել այս բոլոր հեռացումների ընթացքում։ Դե երևի հա։ Ու այդ ընթացքում անկրծխալ չհասկանաք, երբեք չեմ մեղադրել որևէ մեկին։ Չէ, երբեք չեմ մեղադրել։ Պարզապես հեռացել եմ։ Այո, դա իմ սկզբունքն է եւ այդպես ապրում եմ։ Այդպես եմ սովորեցնում իմ ուսանողներին, իմ երեխեքին։ Ինչու՞ չէ, այո, ինչ միջավայր ուզում է լինի, ընտանեկան միջավայր նույնիսկ, ընկերային միջավայր, աշխատանքային, պրոֆեսիոնալ միջավայր, եթե դու տեսնում ես, որ դու այդտեղ ճիշտ արժեք չունես, պետք է հանգիստ հեռանաս այդտեղից, առանց խղճի խայտի, առանց վիճելու, առանց պարզաբանելու, հանգիստ պետք է հեռանաս, ու միշտ այդպես է, երբ որ հեռանում ես, հանկարծ տեսնում ես, որ առանձնապես հետևիցը չեն էլ գալիս, նշանակում է դու պետք ճիշտ ես հեռացել, կանչող չկա բացի քո այն միջավայրից, որին իրոք դու պետք ես, բայց այստեղ մի կարևոր պայման կա, այդ այնպես չէ էլի, որ ես կանգնեմ, ասեմ, օհ, այստեղ ինձ սխալ են գնահատում, ես հեռանում եմ, ոչ, այդպես չի, նախ դու պետք է ազնվորեն տղամարդու պես կանգնես ինքդ քո առջև ու քեզ խոստովանես, քեզ ցույց տաս քո արժեքի իսկական չափը, սա բարդ բան է, ասել, որ դու, ընդունել, որ դու, օրինակ, պարզ օրինակով ասեմ, ես օրինակ ընդունում եմ, որ ես չեմ կարող 150 կիլոգրամանոց այդ ծանրածողը բարձրացնել, բայց ձևանեմ, թե կարող եմ, անիմաստ է, բայց եթե դու բարձրացնում ես 150 կիլոգրամանոցը, բոլորը տեսնում են, որ դու բարձրացրել ես, բայց շրջապատը ֆիքսում է, որ դու 120 ես բարձրացրել, այդտեղից պետք է հեռանաս, հանգիստ, եթե նույնիսկ դա ընտանիքդ է, այո, եթե կինդ քեզ չի վերաբերվում արպես, որպես ամուսին, որպես տղամարդ, եթե երեխաներդ որպես հայր քեզ այդպես չեն վերաբերվում, այո, պետք է հեռանաս այդ ընտանիքից, ու մտածես ինչու է այդպես, ինչու է այդպես եղավ, ու երբեք ոչ մեկին չմեղադրես, ոչ մեկին։ Մի քանի թատրոններ ազրոյից ստեղծել եւ առանց խղճի խայթի դիմագրել դուրս եկել, կառավարումը հանձնել է ուրիշներին, որտեղ ինքը ոնց որ այս ասպարեզում ստեղծող մարդ է, այնտեղ Մալյանի թատրոնից սկսած մինչեւ այս վերջերս պետական կամերային երաժշտական թատրոն, հա, հիմնականում ոնց որ զրոյից սարքող է եղել ինքը, անգամ Սպյուռքում փորձ ունեցավ ինչ որ մի բան զրոյից փոխի, ու ես չեմ ներում, օրինակ, ես իմ սարկածը շատ դժվարությամբ եմ գալիս ուրիշին, բայց ինքս էլ ֆենոմենալ ներդրումներ անում, ոնց որ արվեստի բարեգործ լինի, այտենց, օքե, սարկեցինք, տվիրեցինք, ու այս։ Ավելի հեշտ է հեռանալ, թե վերադառնալ այնտեղ, որտեղից հեռացել ես։ Երկուսն էլ, եւ դժվար է, եւ հեշտ, եթե ճիշտ ես հեռացել, ճիշտ էլ վերադառնում ես։ Ես, այո, մի քանի թատրոնից հեռացել եմ, Մալյանի թատրոնից, որի հիմնադրմանն եմ մասնակցել, որը համարում եմ իմ ընտանիքը, իմ տունը, որտեղ ես որպես դերասան վերջին աշով պրոֆեսիոնալ իմաստով կայացել եմ, ու մինչև հիմա խաղում եմ Մալյանի թատրոնում, մի ներկայացում է, ճիշտ է, բայց խաղում եմ, այդպես հեռացել եմ համազգային թատրոնից, հեռացել եմ իմ հիմնած թատրոնից, հեռացել եմ Բեյրութից, թատրոնից, ինչու՞ չէ, բայց ամեն տեղ, որտեղ դուրը բաց անեմ, ինձ ընդունող կա այնտեղ, ամեն տեղ, եւ Մալյանի թատրոնում, եւ Լիբանանում, եւ համազգային թատրոնում, մի որտեղ նստած ենք հենց հիմա միասին, ամեն տեղ, եւ Թատերական ինստիտուտում, այնտեղից էլ եմ հեռացել, բայց ընդունել, ու հանգիստ եմ ուտել, հանգիստ խղճող, ուտել, ոչ մեկին չեմ մեղադրել, ինքս եմ, ուրեմն ինքս եմ մեղավոր, ես ինչ գիտեմ, ես ընդհանրապես շատ բան չգիտեմ։ Օրեր առաջ, երբ զրուցում էինք, դուք նշեցիք, որ
Համազգային թատրոնը համար մեկն է ոչ միայն Հայաստանում, այլև տարածաշրջանում։ Ինչով է սա բացատրում։ Այն ինչ որ հիմա կատարվում է մեր թատրոնում, եւ դրա մեղավորը, նախևառաջ Նարինե Գրիգորյանն է։ Նախևառաջ Նարինե Գրիգորյանն է, որտեղ մենք կռիվ տվեցինք, որ Նարինե Գրիգորյանը լինի մեր թատրոնի ղեկավարը, եւ ճիշտ ենք արել։ Եվ ճիշտ ենք արել Փարքաս, որտեղ ինքը բերել է մի նոր շունչ, մի նոր տեսակի թատրոն, որը աշխարում էլ է քիչ, Փարքասում աշխարհշրջում ենք, փառատոնների ենք մասնակցում, ուզես չուզես համեմատում ես։ Այո, այդ իմաստով, այսօր, բայց Հայաստանում կան շատ լավ թատրոններ, շատ հետաքրքիր ներկայացումներ, եւ ռուսական թատրոնում կան հրաշալի ներկայացում, եւ տեխնիկային թատրոնում, եւ Սունդուկյան թատրոնում, եւ Մալյան թատրոնում զարմանալի բան է կատարվում այնտեղ, ինքնին շատ հետաքրքիր ներկայացում։ Դա ես որ ասում եմ, դա ես մի քիչ այս պահի էմոցիոնալ գնահատականն է, ոչ թե այսպես համար մեկը սա է և վերջ, որ նույնիսկ ես վերջերս Մոսկվայի Չեխովյան փառատոնում ժուռնալիստներից մեկը, հեռուստատեսային ժուռնալիստներից մեկը ներկայացում, հենց այդպես էլ ներկայացրել «Վչերա նա սենյու ցենտրը միր խոլ վստուպավ գլավնի թատր Արմենի», բառը սխալ էին թարգմանել, համազգային բառը այնպես էր այսպես թարգմանվել, մեկից մեկ, բացատրության մեջ ստացվել էր գլխավոր, այնինչ համազգային պարզապես մեր անունն է, այդպեսի համազգային թատրոն, իհարկե դա մի քիչ կատակ էր, բայց այո, ես կարծում եմ, որ համազգային թատրոնը այսօր շատ լուրջ վերելք է ապրում, շատ լուրջ, եւ դա աստված Նարինե Գրիգորյանը չհոգնի, որովհետեւ չես իմանա, երբ է մարդու ուժերը սպառվում։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ ընդհանրապես պետք է ամեն ինչ անել, որ տաղանդավոր մարդը իրեն լավ զգա, իրեն ազատ զգա, պետք է օգնել նրան, ինչու՞ չէ նրա կապրիզները տանել։ Իմ վարպետն ինձ ասում է, տաղանդավոր մարդուն երբեմն ինչ որ զանցանքներ ներելի են։ Ես կասեի, որ Դավիթ Հակոբյանը մեծ արտիստ է։ Մեծ արտիստ ասելով նկատի ունեմ, որ այնքան հոգին բաց է, այնքան լայն է եւ այնքան ունակ է ամեն ինչ ընկալելու եւ ամեն ինչ սիրելու։ Դա շատ-շատ կարեւոր է հատկապես արտիստի համար, որ կարողանա ամեն տեսակը սիրել, ամեն ինչը սիրել, դիմացինին լսել ու լսելով հանդերձ կարողանալ սիրել մի ուրիշ տեսակ, որ իր նման չի։ Դա շատ-շատ քիչ մարդ եմ տեսել իմ շուրջը, եւ Դավիթ Հակոբյանը փայլուն օրինակ է, փայլուն ուսուցիչ մեր կողքին, եւ ես շատ ուրախ եմ, որ ինքը հիմա համազգային թատրոնում մեր կողքին է, չնայած հենց ինքը հիմքն է համազգային թատրոնում, թատրոնի, բայց եւ ուսուցիչն է բոլորի, բայց միևնույնն է, լինելով համազգային թատրոնում, ստեղծելով համազգային թատրոնը, հիմքերում լինելով, միևնույնն է, նա այսօր Սնդուկյանում էլ է, այսօր Մալյան թատրոնում էլ է, որովհետև այնտեղ էլ ունի հիմքեր։ Այսինքն իսկապես նա ժողովրդական արտիստ է եւ իսկապես որտեղ գտնվում է այդ պահին, նա իսկապես սիրում է այդտեղ, եթե նկարահանման հրապարակում է, ուրեմն սիրում է դա։ Եվ դրա համար ինչ անում է, միանշանակ լավ է ստացվում, որովհետև սիրելով է անում, որովհետև ոչ թե դա հասկանում է, որ պետք է սիրել, այլ որովհետև իսկապես հոգին բաց է եւ իսկապես տեսնում ու սիրում է։ Ես միշտ ապշում եմ այդ երևույթի վրա եւ միաժամանակ երջանիկ եմ, որ մեր կողքին է, որպես օրինակ մենք տեսնում ենք, որովհետեւ ես տեսնում եմ շատ աղանդավոր դերասաների, որոնք ժամանակի ընթացքում հոգնել են եւ այլևս մասնագիտության մեջ մնացել են ինչ-որ մի կետում։ Դավիթ Հակոբյանը ամեն անգամ նորովի է, ամեն անգամ ուրիշ է, ամեն անգամ ուրիշ տարածքում է ուրիշների հետ, մեկ էլ կողքիններին այնպես կգնահատի, կգովի, որ ասում ես հա, բայց ասում ես շշմելու դերասան է, շշմելու, երբեք չի ափսոսում շռայլել ուսեր տալ, եւ դրանից է, որ եւ իր շուրջն են այդքան շատ սեր, եւ բոլորն են իրեն շատ սիրում, եւ ինքը
Իսկապես մեզ համար օրինակ է նրանով, որ հենց որ հոգնենք, պիտի տեսնենք, որ թե Դավիթ Հակոբյանը չի հոգնել ու այ դեռ անընդհատ նոր հորիզոնները բացահայտում, ուրեմն մենք իրավունք չունենք խոսելու։ Եթե ուսուցիչն այդպես, ուրեմն սուսուփուս հետևից պետք է գնալ։ Խաղի խաղային տարերքի բացառիկ զգացողություն ունի Դավիթ Հակոբյանը։ Տեսնել է պետք, թե ինչպես է հոգեբանական մի վիճակը ավարտվում, նրա ներկայացած գործողանձը ինչպես է սկսվում մեկ այլ հոգեբանական վիճակ, և այս անցման մեջ է դրսևորվում նրա խաղային տարերքը։ Խոսել Դավիթ Հակոբյանի մասին և չանդրադառնալ նրա մանկավարժական գործունեությանը, թատերական մանկավարժական գործունեությանը, ես չեմ կարող, որովհետև բավականին հետաքրքիր դերասաններ տվեց նա այսօր, ընդ որում նրանցից երկուսը թատրոններ են ղեկավարում, մեկը գեղարվեստական ղեկավար է, մյուսը դերաս Սունդուկյան թատրոնի ղեկավարը, և էլի շատ ու շատ դերասաններ, որ այսօր զբաղված են թատրոններում, չեմ ուզում թվարկել, առանձնացնել որևէ մեկին, դա նույնպես վարպետի շնորհքն է։ Ես ուսանել եմ Դավիթ Հակոբյանի մոտ, իսկ դրանից առաջ էլ մանկուց մենք ընտանիքներով մտերիմ ընկերներ, բարեկամներ ենք, և իրենց սիրում եմ ծնողի պես, չեմ վախենա ասել այդ բառը, և ստացել եմ իրենից այդ ծնողական սերն ու հոգատարությունը բոլոր տարիներին, թե իբրև մարդ, թե իբրև արվեստագետ և թե իբրև ուսուցիչ։ Այսօր, եթե ես որևէ չափով դերասանուհի եմ և որևէ չափով ունեմ իմ գործունեությունը թատերական աշխարհում, ես պարտական ու շնորհակալ եմ հենց իրեն, Դավիթ Հակոբյանին։ Պարոն Հակոբյան, «Կյանք ու կռիվ» ֆիլմում պապիկի դերն էիք մարմնավորում և լսարանը ձեզ շատ սիրեց, և իսկապես շատ սիրեց։ Դուք ինչպես եք կարծում, սա ձեր լավագույն դերերից էր։ Հուսամ, լավագույնը դեռ չեմ խաղացել։ Իսկ ո՞րն է դա, լավագույնը, ո՞րն է ձեզ համար։ Չգիտեմ, կխաղամ կերեմանալ, չգիտեմ, անկեղծորեն չգիտեմ։ Չէ, ես այդպես չեմ վերաբերվում, որ լավագույնն է կամ այն մեկը վատն է, բոլորն էլ սիրում եմ, բոլորի հետ էլ որոշակի առնչություն միշտ ունենում եմ, հիշում եմ, օրինակներ եմ բերում երբեմն։ Այո, «Կյանք ու կռիվը» մի տեսակ ուրիշ պորտքում եղավ, մի տեսակ ուրիշ ձևի ստացվեց, իհարկե, չլինելով գլխավոր հերոս ֆիլմում, այդ տեսարանը մինչև հիմա էլ անդադար տարածում են, շատերին դուր է գալիս խաղը, շատերին դուր է գալիս իմաստը, ես ինչ գիտեմ, հաճելի է իհարկե, այնպես չի, որ ինձ դուր չի գալիս, չէ, շատ հաճելի է, բայց այդ ֆիլմը շատ հետաքրքիր էր, ինչով որ, երբ որ ես գնացի պրոբայի, այսպես ասաց, Մհեր Մկրտչյան ինձ ուրիշ դեր էր այնտեղ տալիս, ինչ որ զինվորականի, գեներալ, թե գնդապետ, և չեմ հիշում, հիմա նորից հասկացա, որ առանձնապես անելու բան չունեմ, ինձ չհետաքրքրեց, ոչ թե որ վատն էին դերերով, ինձ չհետաքրքրեց այդ, և հետո մեկ էլ ասեց, մի հատ էս պապիկն էլ փորձի տեսնենք, տեքստը որ տվեց ինձ, տեքստը ինձ վերցրեցի, մի տեսակ բան է, ամաչեց իրան, ասեմ, որ ես ոնց ես գրել ես տեքստը, ոնց որ իմ խոսքերը լինեն, ես այդ բաները անդադար ուսանողներիս եմ ասում, իմ երեխեքին եմ ասում, ոնց որ իմ խոսքերը, նույնիսկ երբ որ ֆիլմը եղավ, բրցավ, ուսանողներից մեկը ասեց, պարոն Հակոբյան, տեքստը դուք էիք գրել, ասում չէ, ասում, բայց ամեն օր այդ մասին մեզ հետ խոսում եք համարյա, տարբեր առիթ, շատ հարազատ էր այդ վիճակը, շատ այդ վախով, իհարկե վախ կար, որ այդ նույն խնդիրն է, որ պետք է համ հետաքրքիր լինես, համ օրգանական լինի, համ ասելիք ունենա, համ կեղծ բան չլինի մեջը, ու եղավ, չգիտեմ, եղավ այն ինչ-որ եղավ։ Ամերիկից վախենում ես, երկրից ախելուց վախենում ես, կռիվ գնալուց վախենում ես,
Սեր խոստովանելուց վախենում ես։ Բանդուս չի գա։ Միջերակ ամտեր աղմիքից են ճահանել։ Պապի ինչ ես ուզում ինձնից։ Որև է անմորնալ մի բան, մի առարկ, մի անհետետ, մի նեշություն, բայց համարձակ մի բան արա։ Սեր ուսկերի գնա, բայից վախենալով գնա կրվի, բայց վախենալով մի ապրի։ Կյանքու կռի ֆիլմից հետո տպավորություն ստեղծվեց, որ ինքը շատ ջղային մարդ է առհասարակ, ու բայց կյանքում լրիվ ընդհակառակն է, ինքը շատ շատ ուշ է հունից դուրս գալիս, եւ հունից էլ որ դուրս է գալիս, իր բոլոր բղավոցները, գոռոցները ջղայնանալը ոնց որ բեմի վրա լինի, այդպես է լինում, այսինքն ինքը կարողանում է ոչ իր նյարդերի հաշվին այդ մտնոլորտը ստեղծել, եւ առհասարակ մենք իր հետ շատ ավելի մոտ ենք, քան մայրիկի հետ։ Ու հումորով ասում ենք, որ փոքր ժամանակ որ խելոք չենք պահում, ասում ենք խելոք մնացեք, հեսա մամային կասեմ։ Այսինքն ինքը այդ առումով շատ ընկերական է, ճապից դուրս ու շատ նաեւ վտանգավոր ընկերական է, որ դու եթե մի փոքր գիտակցական չունենաս, կարող է այդ կարմիր գիծը անցնես։ Ինչ հուշել են, պարոն Հակոբյան, որ դուք շատ գեղեցիկ սիրո պատմություն եք ունեցել ձեր կնոջ հետ, ինչպես եք հանդիպել նրան։ Ես անկեղծ ասած սիրահարված էի բոլորովին, ուրիշ աղջիկ կա։ Տարիքս անցել է, համարձակորեն պատմում եմ։ Ու այդ աղջկա տանը մի օր տեսնում եմ մեկ ուրիշ աղջկա, իր ընկերուհուն, ջութակով, բանով, այսպես ծանոթացանք, բայց ես սիրահարված եմ, ուշկումիտքս ուրիշ տեղ է, բան եւ այլն եւ այլն։ Հետո այնպես ստացվեց, որ այդ սերը պաղեց, այդ սերը չկա, ես արդեն երկրորդ կուրս եմ Թատերական ինստիտուտ, ռեժիսուրայի բաժինը, հանկարծ մի ծանոթ աղջիկ անցավ, նոր ընդունված աղջիկներից, ասում ես աղջիկը դեմքին ծանոթով, այս աղջիկով, այս աղջիկով, այս աղջիկը, ու անդադար նկատում եմ, հետո պարզվեց, որ այն ջութակով աղջիկն է դա, ծանոթացանք, մտերմացանք, ու չգիտեմ ինչ կատարվեց, շատ մտերիմ, շատ, այն առաջին են սիրահարությունը չէր դա արդեն գիտակից վիճակ էր, ավելի, ու նույնիսկ մի պահ եղավ, որ ես մտածեցի ոչ, բան եւ այլն եւ այլ, նույնիսկ իրեն ասացի, որ գիտես ինչ, ես չեմ ուզում, բան, ավարտում ենք արդեն ինստիտուտը, ու հանկարծ բաժանվում ենք իրարից։ Մի լավ մտերիմ ընկեր ունենք, ափսոս ես վերջերս մահացավ, Տիկին Ջեմա, նրա տանը շատ հաճախ էինք լինում, մեր դասախոսներից էր մեզնից մի քիչ տարիքով, Աստված հոգին լուսավորի, ուրեմն մի օր գնացի իրենց տուն, մի շաբաթ չկա, որ հեռացել ենք, ասի Ջեմա, զանգի Ադային, ուզում եմ տեսնեմ իրան, ասեց Ադան էստեղ չի, իրանց գյուղում է, ու 10 օրից հետո է գալու, ասում ինքը տանն է զանգի, ասում 10 օրից հետո է գալու, ասում զանգի հենց հիմա ինքը տանն է, ես ամաչում եմ զանգի, մեն ուզում եմ ինքը զանգի, Ջեման զանգեց, ալո, ու Ադան տանն է, մի ռոպե, բան հեռախոսվեց, ասի, ուզում եմ տեսնեմ քեզ, ասեց ես էլ, դե դուս եկանք, ինքը տնից, այդ պահին ինքը հենց նոր տուն էր մտել գյուղից, ինքն էլ գնացել էր, ու այնտեղ չէր մնացել, ասել ես տուն եմ ուզում, ես տուն եմ ուզում, ուրեմն ինչ-որ մի հետաքրքիր բան կարել է, ճակատագիր էր դա այդպես, ինքը այնտեղ, ես այստեղ, երկուսս էլ վազում ենք, ես Ջեմայի մոտ դեպի հեռախոս, ինքը տուն դեպի հեռախոս, եւ այդպես հանդիպեցինք ու վերջացավ ամեն ինչ։ Այսինքն սկսվեց, պարոն Հակոբյան։ Այսինքն սկսվեց ամեն ինչ։ Ինչ ուներ նա, որ աշխարհի մյուս կանայք չունեին։ Այ, ես չգիտեմ, այնպես եղավ, որ ինչպես է, օրինակ հիմա
դու զգում ես, որ սա քո աջ ձեռքն է, դու չես կարող փոխել քո աջ ձեռքը, դա քո աջ ձեռքն է, սա քո աչքն է, դա չես կարող փոխել արհեստականորեն, դա քոնն է ու դու գիտակցում ես, որ դա քոնն է, երևի այդ գիտակցությանն ես գալիս, որ եւ Աստվածաշնչից էլ է կողբան կա, չէ, որ մեր մի ողը պակաս է, չէ, այդ մի ողը գտնում ես, այդ մի ողը գտնում ես, որ համարը դա կոչում է կողակից, կողակից, այդ ողը, որ գտնում ես, արդեն քոնն է, իսկ եթե դե լինում են, բայց որ մեկ-մեկ սխալ են գտնում, ուրիշի ողը են գտնում, բաժանում է տեղի ունենում, բայց Աստուն փառք, ես շատ ուրախ եմ ճակատագրել։ Շատ ընտանիքի հայր է, տղամարդ է, ամուսին է, այսինքն միշտ ասելով Դավիթ Հակոբյան, միևնույն է, որովհետև ինքը որտեղ գալիս է, ընտանիքով է գալիս, ընտանիքն էլ է տաղանդավոր, և դա էլ է մի փայլուն օրինակ, այսինքն թորներ ունի շատ, ինձ համար դա շատ բարձր գրավական է, որ մարդը, որովհետև գիտեք անցյալ դարերում դե ոնց էր դերասանները անձնական կյանք չունեին, չէ, բայց ես կարծում եմ, որ անհատը հենց ներդաշնակության նրանով է գալիս, որ կարողանում է հավասարակշռվել, կարողանում է և ընտանիքին տալ, և սերը այնտեղ սփռել, և իր ուսանողներին, որովհետև նա նաև ուսուցիչ է, և մեծ ուսուցիչ, և նաև թատրոններին, արդեն նույնիսկ ասեմ, ոչ թե մի թատրոնի։ Ինքը կարող է նկատի, որ դու, չգիտեմ, քո երեխան այդ կոշիկը ունի, դրա կարիքը ինքը գնի, և մեկ էլ իմանաս, որ այդ նույն կոշիկից ինքը գնել է քրոջս երեխայի համար, այսինքն ինքը փորձում ամեն ինչը բալանսի բերի, և ֆանտաստիկ նրբանկատ լինելուց բացի նաև ինքը ներքին խստություն ունի, այսինքն դու ինքը շատ լավ կարա ցույց տա ինչ իրա դուրս չի գալիս, և դու չես կարամ դրա հետ հաշվի չնստես անկախ քեզանից, ինքը հետ տեսակ աուրա ստեղծում։ Երբ ուսանող էինք, ես աշխատում էինք ես եւ պարոն Հակոբյանը Prometheus հեռուստաընկերությունում, հաղորդում էինք վարում այնտեղ, եւ միասին գնում էինք հաղորդման, այդ նկարահանումը կատարվում էր, հետո շատ ուշ էր վերջանում, եւ ինքը էլ չէր թողնում ես տուն գնամ, չէ, ել կարող գնալ, տրանսպորտ չկար այդ ժամին, հնարավորություններ քիչ էր, ինքը տանում էր իրենց տուն, ես մնում էի իրենց տանը, դա երջանկություն էր ինձ համար, որ ես մնում եմ իմ ղեկավարի, իմ դասախոսի տանը, չնայած որ ասում եմ մանկուց մենք բարեկամական հարաբերություններ ունենք ընտանիքներով, և այդ օրերին հաջորդ օրը, երբ մնում է իրանց տանը, դրա հաջորդ օրը պարոն Հակոբյանը ինչ-որ ձևով, ինչ-որ մեկի միջոցով, ինչ-որ աննկատ ձևով անպայման ինձ գումար էր փոխանցում, որ ես այդ օրը հանկարծ սոված չմնամ, նորմալ հասնեմ տուն, դե մտածում էր, եթե տուն չի գնացել, ուրեմն գումար էլ չունի իր ձեռքին, կամ ինչ-որ բան էր առնում ուղարկում, որ ես ուտեմ, կամ ինչ-որ, և դա անում էր շատ աննկատ, որ ես նույնիսկ չզգամ, թե ինչպես դա կատարվեց, կամ չմերժեմ, կամ ինձ վատ չզգամ։ Այդքան նրբանկատ ու այդքան կարևոր ու սիրելի մարդ է ինձ համար Դավիթ Հակոբյանը։ Մեկ աղջիկ երեխա, մեկ որդի, 4 տղա թոռնիկ։ Այո։ Բայց երազում եք աղջիկ թոռնիկի մասին։ Այո։ Սա ինչ է։ Երազում եմ, խելագարվում եմ, չգիտեմ, երազում եմ տեսնում, մտնում եմ մանկական խանութ, աղջիկների բաժնում չեմ կարողանում դուրս գալ, չգիտեմ դա ինչ բան է, ինչից է դա, երևի որ, երևի կարոտի պակաս ունեմ, մանավանդ երբ որ աղջիկդ գնում է քեզանից, հետո այդ բանը պակասում է, բայց փառք Աստծո մեկին ճանապարհեցի, աղջկաս ճանապարհեցի, իր կյանքը գնաց, բայց գտա մի ուրիշ աղջիկ, հարսս, հրաշք աղջիկ է հարսս, ու բայց մեկա թոր ուզում եմ, աղջիկ թոր ուզում եմ, չգիտեմ, նոր տարուն տղաս նույնիսկ շնիկ բերեց մեզ, նվեր, ցավոք էն էլ էր տղա, ես իմ ուզում եմ, չգիտեմ, չեմ կարող բացատրել, ուզում եմ, նույնիսկ կատակով պայման դրեցի տղայիս և պեսայիս առաջ, աղջկաս և հարսիս առաջ, մի օր ասի, եթե աղջիկ թոռ չունենա,
ես եւ կինս կունենանք հայտարակ կլինեք։ Ինը շնիկ բերես դարձ։ Հուսանք, որ մեր հաջորդ հանդիպման ժամանակ կարձանագրենք, որ դուք աղջիկ թորնիկ ունեք։ Աստված ձայնդ լս, Աստված ձայնդ լս։ Պարոն Հակոբյան, ավելի հաճախ տխրում եք, թե ուրախ անում։ Չեմ մտածել այդ մասին։ Այմայն տերտերի օրը կընկնեմ։ Մեկը տերտերին հարցնում է, տեր հայր, երկար մորուք ունի տեր հայր, ասում է, պարկելիս վերմակը տակ, մորուքը վերմակի տակ եք դնում, թե վրան։ Տեր հայրն ասում է, գիտես, չեմ մտածել այդ մասին, ճիշտ ասած, հաջորդ օրը հանդիպում է տեր հորը, աչքերն ուռած, կարմրած, ինչ է եղել տեր հայր, ասում է, այ քո տունը շնվի, այդ ինչ ասեցիր, ամբողջ գիշեր մտածում եմ վրան դնեմ, տակը դնեմ, ու չի քնել ամբողջ գիշեր, տակը դնում հարմար չի, վրանա դնում հարմար չի, հիմա, չգիտեմ, հիմա էլ ես էլ համ մտածում եմ, տխրեմ, տխրում եմ, թե ուրախանում։ Տխրությունը, ուրախալությունը, ինչպես կյանքը, մահը, ժպիտն ու սառնությունը, չարը, բարին, իրար կողքի են միշտ, կյանքը, մահը, մեր ծնված օրվանից մահը մեզ հետ հավասար կայլում է, մեզ հետ հավասար կայլում է, մեկ-մեկ մոտենում է, այսպես կողքից խուտուտ է տալիս, իրեն զգացնել է տալիս, հետո հեռանում է, այ երբ կմոտենա այդ պահը, դու չես տեսնի, փառքասու չենք տեսնի, էլ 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 երևի թե վախենալու է, բայց վախենալու կարի չկա, հին հույներն ասում էին, մահից վախենալու կարի չկա, եթե կյանքը կա, մահը չկա, մահը հենց եկավ, արդեն կյանքը չկա, այնպես որ մենք չենք հանդիպում իրա հետ, առանձնապես մտածելու բան չկա, պարզապես պետք է ամեն Աստծո առավոտ փառք տալ Աստծուն, որ լույսը բացվեց, փառք տալ։ Նպատակին հասնելու համար միշտ մինչև վերջ գնում է Դավիթ Հակոբյանը։ Երիտասարդ տարիքում, այսպես մղումը ավելի շատ էր, որ ինչ որոշել ես, պետք է անպայման անես, պետք է անես, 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 այո, դա լավ հատկություն է, բայց պետք է միշտ գիտակցությունը ունենաս, ինքդ քեզ խոստովանես, որ գուցե այն ինչ որ նպատակ ես դրել, գուցե լավը չէ, մի արա, ինչ վստահես, որ դա է ճիշտը, ես ինչ իմանամ, բայց եւ չանել չի կարելի, հիմա նպատակ չդնեմ, թե մտածեմ, իսկ եթե վատն է, այդպես էլ ոչինչ էլ չի լինի։ Փառք Աստծո, երևի ինչ մտածել եմ եղել է, ինչ մտածել եմ եղել է, այդպես չեմ ասում երազել, որտեւ երազել մի քիչ այն չէ, երազ հենց նրանով է հետաքրքիր, որ ինքը երազ է, եթե երազը իրականություն լիներ, երևի շատ բան կփոխվեր աշխարհում, բայց երևի լավ է, որ այդպես է, դա երազ է, որտեւ երազանքը ուրիշ բան է, այնակ երազանք կարող, ես ունեմ մի երազանք, բայց գիտեմ, որ դա չի լինելու, գոնե հիմա վստահ եմ, որ դա չի լինելու, այնակ ես երազում եմ երկրագունդը տեսնել վերևից, բայց դա գիտեմ, որ դա չի լինի, վստահ եմ, որ չի լինելու, որովհետև հենց Արբանյակ տեղից փոխվեց, իսկ կկանգնի, ես չեմ իմանա, գիտեմ, որ դա չի լինելու, իսկ ուրիշի ցույց տված ինձ հետաքրքիր չէ, ես ինքս եմ երազում տեսնել դա։ Ձեզ երջանիկ մարդ եք համարում։ Այո, ինչու՞ չէ, այո, այո, երջանիկ եմ ես, ես միշտ կատակով ասում եմ երեք բանում պետք է մարդու բախտը բերի, որ ինքը կատարյալ երջանիկ լինի, երեք հարցում, ումից ծնվել, ումից սովորել և ում հետ ամուսնանալ, սրանցից որ մեկը մի քիչ թերի է, ուրեմն երջանկությունը կիսատ է, Փառք Աստծո։ Մարդկային հարաբերություններում ինչի չեք կարող ներել։ Շատ բան կա, որ ներելի չէ երևի թե, բայց վերջին հաշվով
եթե շատ խորանում ենք այդ մտքի մեջ, որ ես չեմ սիրում սա, ես չեմ ների սա, ես չեմ ների սա, այդպես մի անգամից մի ասա, գուցե սխալ որոշում ես կայացրել, ինչ իմանամ, գուցե այնպես չի, որ դու այդպես վստահ ես, որ դա այդպես է, հիմա ենթադրենք, դու մտածում ես, որ ինքերդ քեզ դավաճանել, ես չեմ ների նրա դավաճանությունը, բան եւ այլ, իսկ վստահ ես, որ ինքը դավաճանել է, գուցե դու ես մեղավոր, ես ինչ գիտեմ, չգիտեմ, ամպագորգոր բաներ չասեմ, թե չեմ ների սա, չեմ ների սա, չգիտեմ, երևի թե չէ, բայց կյանքը այնպիսին է, որ այ մենք երիտասարդ տարիքում լիք ընկերներ ենք ունենում, լիք ընկերներ, հետո քանի մեծանում ես, այնքան ընկերներ պակասում են, հետո մի օր հանկարծ ուշքի ես գալիս, տեսնում ես, որ ձերքիդ մի ափը նույնիսկ շատ է, որ հաշվես, ով է ընկերդ կողքիդ կանգնած, նույնիսկ ձերքիդ ափը շատ է, որ հաշվես, հիմա ինչ, ինչպես ես չեմ ներել, կորցրել եմ, թե սխալ եմ վարվել, որ կորցրել եմ, պարզապես կյանքն է այդպես, դու մեծանում ես ու գալիս ես այն ճիշտ փիլիսոփայական եզրակացության, որ այո, իրոք մարդը զարմանալի բան է, մարդը մենակ ծնվում է, մենակ ապրում, մենակ էլ մահանում, սա չգրված օրենք է, կարծում եմ, այդպես է, ես մնացածը մարդը հորինում է իր մենակության կոմպլեքսը հաղթահարելու համար, ընդամենը, ընկերությունը հաղթահարում է, որպես, ունենում է, որպես ինքը մենակ չլինի, ընտանիքը նույնիսկ մենակության կոմպլեքսը հաղթահարելն է, ազգը ինչպես է ձևավորվում, որ մենակ չլինի, միությունները ձևով, մենակության կոմպլեքսի հաղթահարումն է, մարդը ամբողջ կյանքում մի քանի բան է հաղթահարում, ուրիշ ոչինչով զբաղված չէ, զբաղված է մենակության կոմպլեքսի հաղթահարությամբ և երկրի ձգողականության ուժը հաղթահարելով, ուրիշ ոչ մի բան, ծնված պահից մարդը ձգտում է երկրի ձգողականության ուժը հաղթահարել, երեխան ինչպես է, նոր ծնվել է, ու գլուխ ուզում է պոկել, պոկում է, նա միայն երկինք է տեսնում, տան պատալոք է տեսնում, ուրիշ ոչ մի բան, ու գլուխը պոկում է, հետո մի կեն նստում է, տեսադաշտը փոխվում է, հետո համակն է փոխվում, ավելի է փոխվում, հետո ուզում է թռնել, այ խոստովան եք, որ երազում թռել եք, անպայման, պատահական չէ, որ մարդն ուզում է թռնի, ազատվի ինչ-որ, ինքն էլ չի հասկանում ինչից է ազատվում, բայց պետք է ազատվի ինչ-որ բանից, իսկ երկիրը չի թույլ տալիս, որ պոկվես նրանից, ինքը մի անգամ քեզ բաց է թողնում, հետո քեզ թվում է, թե դու ազատվեցիր, այլևս վազում ես, բայց երեկոյան ինչ է լինում, ուժերը թե նորից երկիրը քեզ քաշում է, նորից պարկում ես, հենց երկրին հավասար, պարկում ես նորից, ու մի օր էլ բաց է անելու իր երախը ու նորից քեզ քաշի ներս, ուրիշ ոչ մի գաղտնիք չկա, մենք չենք կարողանում հաղթահարել երկրի ձգողականության ուժը, ճիշտ է, հիմա գիտնականներ ինչ որ Մարսում կյանք ստեղծել, բան, հիմա էլ գնալու ենք, կարչենք Մարսի ձգողականության ուժից, ուրիշ ոչ մի, դա չեղավ, թե դու հաղթահարեցիր, չկա այդ տեսակ, մարդը պետք է հենք ունենա, ամուր հենք ունենա, և կործանվում է այն մարդը, որի հենքը թույլ է, կործանվում է այն ծառը, որի արմատը պոկվում է, այդ ձգողականությունից պոկվում է, կործանվում է, վարդը թպիտ պոկիր թարամում է, նա հենքը կործնում է, մենք այսօր ինչու ենք կոպիտ ասած վատվիճակում, մենք մեր արմատից հեռացել ենք, Աստծուց ենք հեռացել, մենք մեր հոգից ենք հեռացել, մեր ինքնությունից ենք հեռացել, այն նորից շատ ենք մենակ, այդ պրոցեսն է, որ մենք կորցրել ենք այդ իրականությունը, նորից պետք է կարողանանք գտնել ձևը միավորվելու, որ հաղթահարենք մենակության կոմպլեքսը։ Ինչի համար եք ափսոսում? Ոչ մի բանի համար չեմ ափսոսում, անկեղծ եմ ասում, ինչ եղել է եղել, ինչ լինելու է չգիտեմ, ինչ որ կա, կա Փառք Աստծո,
Թե չէ, եթե զբաղված լինենք ափսոսանքով, առաջ չեն գնա։ Առաջ գնալը շատ դժվար կլինի։ Գուցե ինչ-որ բան պետք է այսպես անել, այնպես անել, բայց մեկ է, նորից անելու դեպքում նույնն ես անելու։ Ինչ ուզում ես արա, նույնն ես անելու, նորից նույնը, սուտ է, որ չես անելու, հնարավոր չէ։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, շատ գեղեցիկ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ ուրախ, եթե հետաքրքիր էր։ Ձեզ հետ հայ պերսոնան էր, կհանդիպենք։